Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 26 Սովորելու ենք պ եւ հ տառերի միացությունը, որը կարդում ենք ֆ Ըն տելեֆոն ün ֆոտո նկար լուսանկար ըն ալֆաբե այբուբեն ըն տելեֆոն հեռախոս իլ ֆ նա կատարում է էլ ֆերմ նա փակում է յուն ֆնետխը պատուհան ըն բյուֆե խոհանոցի պահարան յուն ասիետ ապսե յուն ֆուրշետ պատարակախ ըն կուտո դանակ ըն տաբլո լո ջուր ըն տելեֆոն հեռախոս յուն ֆոտո նկար ըն ալֆաբե այբուբեն Je regarde le livre de Lily. Ես նայում եմ Լիլիի գիրքը. Tu regardes la photo de Max. Դու նայում ես Max-ի նկարը. Il regarde l'arbre. Նա նայում է ծառին. Je regarde le livre de Lily. Ես նայում եմ Լիլիի գրքերին. Tu regardes les photos de Max. Դու նայում ես Max-ի նկարներին. Il regarde les arbres. Նա նայում է ծառերին. Այստեղ այս փոքրիկ տեքստի մեջ ունենք քերականական կարևոր կանոն։ Ֆրանսերենում մենք գիտենք, որ բառերը ունեն սեռ, արական եւ իգական։ Արական սեռի բառերից առաջ մենք միշտ օգտագործում ենք լ որոշյալ հոդը։ Իգական սեռի բառերից առաջ օգտագործում ենք լա որոշյալ հոդը։ Սակայն այն բառերից առաջ, որոնք սկսվում են ձայնավորներով, օգտագործում ենք լ ապոստրոֆ, քանի որ լ-ի եւ լ-ի դեպքում ո եւ ա տառերը ձայնավոր են, դրանք հանդիպելով ձայնավորին, բարի ձայնավորին, զեղչվում են եւ դնում ենք ստորակետ վերևում։ Կապ չունի, բառը արական սեռի է թե իգական։ Եթե սկսվում է ձայնավորով, դնում ենք ապաթարց։ Հոգնակի թվի դեպքում բոլոր բառերը, անկախ նրանից, թե որ սեռի են, կամ ինչ հնչյունով են սկսվում, ստանում են լ որոշյալ հոդը։ Le livre գրքեր, թեև արական սեռի է, բայց նույն լեն է։ Le photo իգական սեռի բառ է, դարձյալ նույն լեն ենք օգտագործում։ Les arbres arbre բառը, թեև արական սեռի է, սակայն չեն գրում լ arbre, գրում ենք l ապաթարց, որքանի որ ձայնավորով է սկսվում։ Իսկ հոգնակի թվի դեպքում ապաթարցը չենք դնում, որովհետև լ-ի վերջում ունենք s, որը լիեզոնով կապում ենք աղբը բարի հետ։ Les arbres. Ուշադրություն դարձրեք, նախորդ երկու դեպքերում le livre եւ le photo վերջին s-ը չենք կարդում, սակայն les arbres լիեզոնով կարդում ենք եւ անցնում առաջ։ Je regarde une photo. Ես նայում եմ լուսանկարը։ Tu regardes une auto. Դու նայում ես մեքենային։ Il regarde le tableau. Նա նայում է գրատախտակին։ Elle regarde le poisson dans l'eau. Նա նայում է ձկնիկին ջրի մեջ։ Քֆե, ինչ է անում։ Քֆե le garçon. Ինչ է անում տղան։ Le garçon regarde la photo de sa mère. Տղան նայում է մայրիկի նկարը։ Քֆե Albert. Ինչ է անում Albert-ը։ Albert joue du violon. Albert-ը ջութակ է նվագում։ Քֆե Monique. Ինչ է անում Մոնիկան։ Մոնիկ դեսին ըն ուազո։ Մոնիկը նկարում է ծիտիկ։ Մինու պաղլ օ տելեֆոն։ Մինու խոսում է հեռախոսով։ Բոնժուր Նիկոլ, իսի Մինու։ Բարև Նիկոլ։ Մինուն է։ Ապուխտ մատոն լիվրը սիլ տպլե։ Մերսի, օրվուար։ Բեր ինձ քո գիրքը, խնդրում եմ։ Շնորհակալություն, ցտեսություն։ Քֆա Մինու, ինչ է անում Մինուն։ Վարժություն 1։ Պետք է գրենք F, կրկնակի F կամ PH ün fenêtre F ün photo PH ün alphabet PH ün fourchette F ün buffet կրկնակի F ün telefon PH Վարժություն 2 Կոմպլետ լրացրեք Sur la table il y a սեղանի վրա կամ Des fourchettes պատարակաղներ, դե 10 բաժակներ, դե զասիետ, ապսեներ, դե կուտո, դանակներ։ Վարժություն 3. Էկրի օ ու ը։ Պետք է գրենք օ տառը կամ ը ա ը տառակապակցությունը։ Յուն օտո,
O, L, գրմենք տարակապակցությունը, ün photo, O, ün tablo, տարակապակցությունը, ün stilo, O, ün kuto, տարակապակցությունը. Վարժություն 4, կոմպլետ, լրացրեք. Je regarde et je dessine. Ես նայում եմ ու նկարում. Tu regardes et tu dessines. Նու նայում ես եւ նկարում. Il regarde et il dessine. Նա նայում է եւ նկարում. Elle regarde et elle dessine. Նա նայում է եւ նկարում. Վարժություն 5. Պարլ, խոսիր. Que fait? Ինչ է անում? Հերթով ասելու ենք եւ խոսենք. Que fait Minou? Ինչ է անում Minou? Minou donne la bonbon à Marc. Minou տալիս է կոնֆետը Մարկին. Que fait Nicole? Ինչ է անում Նիկոլը? Nicole lit un livre. Նիկոլը կարդում է գիրքը. Que font Ani et Aram? Ինչ են անում Անին եւ Արամը? Ani et Aram dessin. Անին ու Արամը նկարում են. Վարժություն 6. Traduit. Թարգմանիր. Ինչ է անում Միշելը? Que fait Michel? Նա դաշնամուր է նվագում. Elle joue du piano. Ինչ է անում Լիզան? Que fait Lise? Նա գնդակ է խաղում. Elle joue à la balle.